Հարգելի հեռուստադիտողներ, Ալֆա Նյուզը ուղիղ հեռարձակում է իրականացնում Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Լևոն Քոչարյանի բնակարանից։ Հիշեցնեմ, այստեղ վաղ առավոտից ԱԱԾ-ականները խուզարկություն են իրականացնում եւ այս պահին մենք կզրուցենք Լևոն Քոչարյանի օգնական Արթուր Սուքոյանի հետ, հասկանալու թե ինչ է այստեղ կատարվել։ Պարոն Սուքոյան, երբ են ԱԱԾ-ականները եկել Ազգային ժողովի պատգամավորի բնակարան, ինչ պահանջով եւ հիմա ովքեր են բնակարանում, ինչ է կատարվում ներսում։ Երևի արդեն բոլորիդ հայտնի է, որ առավոտյան ժամը 7-ից պարոն Լևոն Քոչարյանի բնակարանում խուզարկություն են իրականացնում, նրան զուգահեռ իրենց ընտանիքին պատկանող տարբեր գույքերում, ընկերություններում, իսկ պատճառը կարծում եմ այնքան ակնհայտ է, որ մեկնաբանելու կարիք չկա, քանի որ օրինակ եթե տարիներ առաջ մենք փորձեցինք ապացուցել, այսինքն ապացուցվեց, որ Ռոբերտ Քոչարյանի կալանավորումը քաղաքական պատվեր է, մի հեռախոսազրույցի հայտ եկավ, չէ՞, վարչապետի եւ ԱԱԾ ղեկավարի, այդտեղ ապացուցվեց, որ դա քաղաքական պատվեր է, բայց հիմա իրավիճակը արդեն այլ է։ Նիկոլ Փաշինյանը երեկ հրապարակային ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ այս մարդիկ պետք է նստեն, պետք է ունեզրկեն։ Այսինքն տարբերությունը դա է։ Երեկ ազգային ժողովից Նիկոլ Փաշինյանը մի այնքան հակաիրավական եւ աբսուրդ հայտարարություններ էր անում, ասելով, թե հանրությունը պահանջում է, որ այս մարդիկ կալանավորվեն, ունեզրկվեն, եւ ես չեմ կարող հանրությանը բացատրել, որ դատարանները պետք է գործեն օրենքով սահմանված կարգով։ Ասում ես նույնիսկ չեմ կարող բացատրել, թե ինչ է իշխանությունների տարանջատման սկզբունքը, եւ այ դրանով երեկվա իր ելույթով փորձեց արդարացնել իր այսօրվա գործողությունները, թե ինչ է ինքը միջամտում դատական եւ ուժային կառույցների աշխատանքներին։ Նաեւ երեկ նա ուղիղ հենց այս բնակարանի հետ կապված հայտարարություն արեց, ասելով Լևոն Քոչարյանին, որ այ քո երեխաները չպետք է ժառանգեն այդ բնակարանը։ Եվ այսօր առավոտյան մի քանի ժամ անց մենք տեսնում ենք, որ այն բնակարանը, որը որ Նիկոլ Փաշինյան ասում էր, քո երեխաները չպետք է ժառանգեն, երեխաների ներկայությամբ տեսնում ենք, քանի ԱԱԾ-ականներ կան։ Այսինքն այս շոուի իմաստը ո՞րն է։ Ուղղակի մարդը խոսքը պահում է։ Այսինքն այն ժամանակ, եթե նա թաքցնում էր, նույն եթե իր ծրագրին ուշադրություն դարձնեք, եթե նախորդ ծրագրում խոսում էր ինչ-որ բաներ, որոնք որ դուր կգան, բայց նա չիրականացրեց, Շուշի դեօկուպացիա եւ այլն, այս ծրագրում արդեն ուղիղ ասում է, որ պետք է երրորդ հանրապետությունը լուծարենք, եկեղեցին քանդենք եւ Հայաստանի տարածքները հանձնենք հարևան պետությանը։ Պարոն Սուքոյան, բայց դա է պատճառը, թե որ Լևոն Քոչարյանը դիմելով Փաշինյանին ասաց, մեզնից էլ պահանջում են, ասում են այդ պիղծ դավաճանը ինչի է մինչև հիմա կարողանում այդտեղ լինել։ Հնարավոր է հենց այդ ելույթն էլ լինի պատճառ, բայց Լևոն Քոչարյանը ինչի այդ արտահայտությունը արեց։ Նայեք, նախորդիվ Նիկոլ Փաշինյանը ասում էր հանրությունը պահանջում է։ Լևոն Քոչարյանը դրան պատասխան ասաց, որ հանրությունը նաև այլ բան է պահանջում, եւ իսկապես իր ասածի մեջ արդարություն կա։ Եթե այսօր վերցնենք, թե օրինակ ես չեմ տեսել հանրությունը պահանջի, որ Լևոն Քոչարյանի երեխաները չժառանգեն այս բնակարանը, բայց եթե վերցնենք իսկապես հանրության այդպիսի պահանջ կա, ուրեմն Նիկոլ Փաշինյանը պետք է պատրաստ լինի, որ վաղը չէ մյուս օր, երբ որ իշխանության չլինի, իր հետ էլ վարվելու են այնպես, ինչպես որ հանրությունը պահանջում է։ Բայց ես հավատացնում եմ, որ հանրությունը շատ ավելի խիստ եւ դաժան պահանջներ ունենալու իմ նկատմամբ, քան ուղղակի ինչ-որ գույքային հարցեր։ Բայց ձեզ հայտնի է այս վարույթը կոնկրետ որ վարույթի մասին է խոսքը։ Չէ, կոնկրետ այս բնակարանի խուզարկության մասով իրանց համար ինչ տարբերություն ինչ վարույթ է։ Հնարավոր է օրինակ փաստաբանները դուրս գան, ասեն ժողովուրդ քրեական գործեր չկա։ Նույն Ռոբերտ Քոչարյանի քրեական գործով մոտ 2 ամիս ուղղակի դատարանում ուզում էին հասկանային, թե քրեական օրենսգրքի որ օրենքով է այս մարդը մեղադրել։ Պատասխան չկար։ Ձեզ համար հասկանալի է Փաշինյանի քաղաքական մոտիվը սա անելու համար, որովհետև ընտրություններից հետո Գագիկ Ծառուկյանին կալանավորեց, այսինքն ընդդիմության նկատմամբ բռնաճնշումները սկսվեցին։ Հիմա երեկ ազգային ժողովից խոսեց երկրորդ նախագահի եւ երրորդ, այդ թվում երրորդ նախագահի մասին։ Ինչի է ուզում հասնել Նիկոլ Փաշինյանը ընդդիմությանը ճնշելով։ Բնական բան է, այսինքն ինքը ուզում է ուղղակի չեզոքացնի ընդդիմադիր գործիչներին, այսինքն հենց մի սուր ելույթ եղավ, այսինքն հիմա իրենց պատկերացնելով, հիմա կարող ընդդիմադիր գործիչները Լևոն Քոչարյանը կամ մեր խմբակցության մնացած մեր գործընկերները օրինակ վախենան այս իրավիճակից։ Բայց այս ԱԱԾ-ականներից վախենում միայն այս բնակարանի երեխաները։ Ոչ ես, ոչ պարոն Քոչարյանը, ոչ մնացած ոչ մի մեր գործընկերներից չի վախում այս պրոցեսներից։ Իսկ այս պրոցեսից մենակ 3 հոգի կա վախեցող, դա անչափահաս Լևոնի երեխաներն են։ Իսկ այս պրոցեսն էլ այն ինչը որ ինքը միտումը ունի չեզոքացնելու ընդդիմադիր գործիչներին, ինքը չի աշխատելու, որտեղ 18 թվականին այս մարդիկ շատ հեշտ ու հանգիստ կարող են չմտնեն այս քաղաքական պրոցեսների մեջ, չվերադառնային Հայաստան եւ իրանց ժառանգության մասին խոսակցություն չէր լինի։ Այնպես ինչպես որ նաեւ նախկիններ կան, ովքեր որ թե տարբեր կոռուպցիոն սկանդալների միջով են անցել, բայց այսօր տեսնում եմ, որ ՔՊ անդամ են կամ ՔՊ-ին են ծառայում, եւ նրանք ոչ մի խնդիր չունեն, այսինքն իրանց հետ լեզու գտնելը շատ պարզ է։ Հիմա երեխաները ներսում են։ Երեք երեխաներն են ներսում են, այո։ Առավոտյան երբ են իրենք եկել։ Առավոտյան 7-ից, առավոտյան 7-ից եկել են։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։